Բարի երեկո հարգելի հեռուստադիտողներ, 168 TV-ին շարունակում է աշխատանքը, եթերում ռևյուն է, զրուցակիցս այսօր Հանրապետական կուսակցության գործադիր մարմնի անդամ Սամվել Նիկոյանն է։ Բարև ձեզ, պարոն Նիկոյան։ Շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Պարոն Նիկոյան, այսօր Վարդան Ղուկասյանը ընտրվեց Գյումրու քաղաքապետ, 18 ընդդիմադիր ավականու անդամի կողմ ձայներով 0 դեմ ձայնով։ Իդեպ քաղաքացիական պայմանագիրը իր ամբողջ ֆրակցիայով Սարիկ Մինասյանով ներկա չէր ավականու առաջին նիստին։ Եթե փորձենք ընդհանրական գնահատական տալ, պարոն Նիկոյան, Գյումրիում Վարդան Ղուկասյանին քաղաքապետ դարձնելով իշխանություն ընդդիմություն հակամարտությունը ավարտվում է, թե թևակողում է նոր, ավելի խորքային տեղեր տանող փուլ։ Կարծում եմ, որ Գյումրի ավականու այն քաղաքապետի ընտրությունները դեռևս արժևում կարող են ունենալ շատ անակնկալներ։ Նախ ասեմ, որ ես Վարդան Ղուկասյանին անկեղծորեն շնորհավորում եմ, ցանկանում եմ, որ ինքը կարողանա մինչև վեր կառավարել այն բոլոր խոստումները եւ ոչ միայն իր խոստումները, նաեւ այն ուժերը, որոնք իրեն օժանդակում են, այդ խոստումները կարողանա իրականացնել։ Ինչպիսին կլինի այդ կառավարումը մեծապես կախված է Վարդան Ղուկասյանից եւ նրա լայնախոհությունից։ Ինքը պետք է իրավիճակը շատ հստակ գնահատի, շատ ճիշտ գնահատի, որ ամբողջ այդ մանդատների մեջ ընդամենը 8-ն է կամ 10-ն է, որ 100%-ների ինքը մեծամասնության քաղաքապետ չի, մեծապես կախված իր լայնախոհությունից եւ համագործակցությունից այն ուժերի հետ, որոնք իրեն քաղաքապետ դարձրեցին, որտեղ իրեն անընդհատ անհրաժեշտություն կա ունենալ ավականու հենարան, որպեսզի կարողանաս իրականացնել քո ծրագիրը։ Դա այդպես է, քաղաքական գործընթաց է նաև դա, ինքը պետք է լայնախոհ վարքագիծ դրսևորի, որպեսզի կարողանա կառավարել։ Սա առաջինն է։ Երկրորդը, ինքը պետք է հասկանա, որ ԿՊ-ն շարունակելու է ավելի դաժան ձևով, այսպես որոգայթներ հյուսել իր հանդեպ եւ ավելի դաժան ձևով պայքարել իր դեմ, որովհետեւ բոլոր նման խոշոր երևացող քաղաքներում, ով որ ընտրվել է ոչ ԿՊ-ից, Վանաձորի օրինակը, ասենք Բերդի օրինակը եւ այլ տեղերի օրինակները, նրանք ամենախուլիգան ձևով, այսպես ասեմ, ժողովրդի տված քվեի ձայնի վրա ազդել են, վարչական ռեսուրսով բանտարկել են, չգիտեմ, ինչ են արել, մի խոսքով լուծել են իրենց խնդիրը։ Նույնը նրանք փորձել անեն Գյումրիում, դա միանշանակ է։ Ավելին, նրանք հրապարակային արդեն սպառնում են եւ ավականուն, եւ գյումրեցիներին, ընտրողներին, որ դուք սխալ եք ընտրություն կատարել, ըստ իրենց սխալ է, որ ԿՊ-ին չեն տվել։ Եվ ավելին, նրանք սպառնում են, որ նոր ընտրություններ կլինի, այսինքն պետք է ԿՊ լինի։ Պարզ իրենց այդ Սարիկի հայտարարության մեջ շատ հստակ դա երևում է։ Այո, Վարդան Ղուկասյանը ունի ընդդիմադիր ավականու անդամների 19 քվ, այդ 19 քվեն բավարար է, որպեսզի Գյումրու ավականին հանգիստ նորմալ աշխատի առանց ԿՊ-ի կողմ ձայների, բյուջե հաստատի, ավականու որոշումներ ընդունի, այսինքն որպես այդպիսին ճգնաժամ այնտեղ չի առաջանալու։ Բայց եկեք եւ տեսեք, որ Սարիկ Մինասյանը տարածեց Facebook-յան գրառում, որտեղ ինքը ասում է, որ ստեղծված իրավիճակում Գյումրու կառավարումը դատապարտված է ձախողման, ճգնաժամն անխուսափելի է, թե ինչպես է այդ ճգնաժամը անխուսափելի հայտնի չէ, եւ Սարիկ Մինասյանը ասում է, որ գյումրեցին այլ տարբերակ չունի, Գյումրին պետք է նոր արտահերթ ընտրություն։ Սա եկեք տեղավորենք ձեր ակնարկած այն որոգայթի կոնտեքստում։ Ինչ պետք է անի Փաշինյանը իր ԿՊ-ով, որպեսզի Գյումրիում լինի ճգնաժամ, որպեսզի Գյումրիում տեղի ունենան նոր ընտրություններ, չէ՞ որ կա ընդդիմադիր 19 մանդատ, որը բավարար է հանգիստ աշխատելու համար։ Իմ խորին համոզմամբ ես այդ կարծիքին եմ, որ այս տեքստը Սարիկը ընդամենը կարդացել է կամ գրել է։ Այս տեքստը Երևանում է կազմվել, ուղարկվել է իրեն, որտեղ նման սպառնալիք գյումրեցիներին միայն կարող է Երևանի կենտրոնական իշխանության կողմից դա լինել, որովհետև Սարիկը ինքը չի կարող այնտեղ գյումրեցիներին սպառնալ, ինքը եթե ուներ այդքան հնարավորություն, դե նա կընտրվեր էլի։ Ակնհայտ է, որ այստեղից են սպառնում գյումրեցիներին, որ դուք սխալ ընտրություն եք կատարել, դուք պետք է ԿՊ ուղարկեք։ Փաշինյանն է սպառնում գյումրեցիներին։ Միանշանակ, ես այդ կարծիքին եմ։
Ես այդ կարծիք եմ, որ Փաշինյանը սպառնում է գյումրեցիներին, որ դուք պետք է սխալ ընտրություն եք կատարել, այլ դուք պետք է ԿՊ ընտրեիք։ Ձեր ընտրությունները հեչ նոր ավականու ընտրություններ կլինեն, որտեղ ԿՊ-ն կհաղթի։ Այսինքն ավելի վարչական ռեսուրս կօգտագործի, ավելի, ես չգիտեմ, էլ ինչ պետք անի տանկեր մտցնի, ինչ անի գյումրեցիների վրա, որ ԿՊ ընտրեն։ Այդ մարդը, այդ ԿՊ կուսակցությունը չի հասկանում, որ արդեն հասարակության մոտ ինքը զզվանք է առաջացնում եւ արդեն ԿՊ ասելու պետության դավաճան կամ ճշնամի այդ տերմինաբանությունը հասարակության շատերի մոտ նույն ընկալումը ունեն, իրանք դեռևս դա չեն հասկանում։ Այսինքն Փաշինյանը չի կարողանում հասկանալ այն, որ իր կառավարման 7 տարիները այնքան վատն էին, որ Գյումրեցին գնաց 17 տարի առաջվա քաղաքապետին ձայն տվեց։ Բոլոր ոլորտներում ինքը ձախողվել է, բոլոր ոլորտներում ինքը վերջո մեր հայրենիքն է զոհաբերել իր իշխանության իր աթոռին, հասկանում եք, մեր սուրբ հայրենիք հիմա մեր ճշնամին է վայելում, մեր հողուջուրը, մեր ամարազը, մեր եկեղեցիները, մեր ամեն ինչը, այդ սրբությունը, որ հազարամյակներով ճշնամի չի մտել այնտեղ։ Նիկոլի ժամանակ եղավ։ Հետո Սարիկը շատ անհասկանալի վարկագիծ դրսևորեց, ասեց Գյումրեցիներ չեն գնում Արցախ ծառայելու, Գյումրի կամավորական ջոգատներ այդ մոռացել ես, կարող է մարտիկավոր չեն ուզեցել գնալ ծառայել, հիմա էլ չեն ուզում գնալ, ենթադրենք ծառայել։ Բայց Գյումրի կամավորական ջոգատները այդ զոհերը առաջի Արցախյան պատերազմի ժամանակ, ո՞ց դու կարող ես Գյումրեցու անունից նման անմտածված մտքեր ասել։ Ընդհանրապես երկու բան ասեմ Սարիկի ֆենոմենի մասին։ Ինքը 17 թվականին ինչքան գիտեմ, 17 թվականին է եղել հանրապետական, 18 թվականին ինչ եղավ մեր կուսակցության հետ, գիտենք։ Որից հետո ինքը գնաց Լուսավոր Հայաստան։ Ինչ եղավ Լուսավոր Հայաստան հետ, դա էլ գիտենք։ Հիմա ինքը գնացել է ԿՊ։ Դա նշանակում է այդ օրինաչափությունը հաշվի առնելով ԿՊ-ի հետ շատ բաներ են կատարվելու։ Հիմա գալով երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի ծավալուն ելույթին, օրերս Հանրապետական կուսակցության գրասենյակում տեղի ունեցավ կուսակցության 35-ամյակին նվիրված հոբելյանական միջոցառում, որի ժամանակ երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը հանդես եկավ ծավալուն ելույթով, շատերի գնահատմամբ դա ծրագրային ելույթ է, սպասվող նախընտրական զարգացումներից առաջ։ Ուզում եմ նախ դուք այս ձևակերպմանը ձեր գնահատականը տաք, համամիտ եք, որ սա ծրագրային ելույթ է, սպասվող զարգացումներից առաջ։ Ակնհայտ կարելի է ելույթին նման որակավորում տալ, որովհետև 50-55 րոպե ունենալ ելույթ, որը անդրադառնում է եւ կուսակցության պատմությունը, եւ կուսակցության վարկագծին, կուսակցության անցյալին, ներկային եւ ապագային ինչ է լինելու, դա ծրագրային ելույթ է։ Մենք ազնիվ շիտակ խոսեցինք բոլորս մեր ակունքներից, մինչեւ այսօր ինչ ունենք եւ ինչ ենք պատրաստվում անել։ Եվ իր ելույթը իհարկե այդպեսին էր։ Գիտեք, այն որ ինքը խոսեց մեր ակունքներից, եկավ մինչև այսօր, հա, մենք հանրապետականներս գիտենք, մանավանդ հանրապետականի հնաբնակները, այսպես ասենք, գիտեն, անցել են այդ ճանապարհը, ապրել են դա, հիմա էլ վերապրում են այդ ամեն ինչը, հա, բայց ինձ համար շատ հետաքրքիր էր ապագային միտված խոսքերը, որ նախագահը հնչեցրեց, որովհետև գիտեք ինչպես հաճախ հասարակության կամ քաղաքական դաշտից կամ լրատվությունից ասում են դուք ինչ որ ասում եք ինչ է եղել, հա գիտենք, այն որ հայում եք Նիկոլն ասում է ինքը դավաճանա ինքը էսա, դա էլ գիտենք, բա հետո ինչ ա լինելու, ինչ եք անելու կամ ով Նիկոլին որ հանեք, ով որ գա, ինչ է անելու, եկողը ինչ է անելու։ Այդ ինչ է անելու հարցի համատեքստում պետք է դիտարկենք ուղերձի այն 3 կարևոր առաջնահերթությունները, 3 առաջնահերթություն։ Առաջինը երկրի ներսում համերաշխության մթնոլորտի ստեղծում, երկրորդը զինված ուժերի մարտունակության վերականգնում եւ երրորդը արտաքին քաղաքականության նոր հայեցակարգ։ Դրանք շատ կարևոր ուղերձներ են, եւ այնպիսի ուղերձներ են, որ ոչ մեկը չի կարող հակաճառել, հակառակվել, թե դրանք ճիշտ քայլեր չեն, դրանք անհրաժեշտ քայլեր են, բավարար են, կարելի է մտածել, իհարկե էլի քայլեր կա, որ պետք է արվի, հա, բայց դրանք անհրաժեշտ քայլեր են, շատ կարևոր անհրաժեշտ քայլեր են, օրինակի համար, փոքր պետությունների համար, այսպես
պարակտված հասարակություն ճշնամաբար տրամադրված միմյանց նկատմամբ հասարակությունը կարող է արտաքին ճշնամուն դիմագրավել իհարկե որ չի կարող, բայց հարցը հետեւյալն է, ինչ ռեսուրս է թողել Նիկոլ Փաշինյանը, որ մի հատ էլ գա վերականգնեք համերաշխությունը։ Ուրեմն միշտ էլ ժողովրդների պատմության մեջ կա, որ եկել է սատանան ամեն ինչ ավերել է, եկել է Աստծո կողմից ուղարկված մարդը, դա ով է ես չգիտեմ, եւ ամեն ինչը վերականգնել է շատ կարճ ժամանակամիջոցում։ Սատանան հասարակությունը տանում էր հետևից ուրիշ տեղ, դժոխք է տանում, հա? Արարչագործական մարդը նույն հասարակությունը կարող է տանել ուրիշ ուղղությամբ։ Կարևորը ղեկավարը, լիդերը դեպի որ ուղղությամբ է տանում։ Ուրեմն ակնհայտ է, որ կարճ ժամանակում հասարակության ներսի այդ փոխադարձ ատելություն ու մեղադրանք հասարակության մեջ է, չեմ ասում քաղաքական դաշտում ինչեր հրաշքներ կարող են գոյություն ունենալ եւ ԿՊ վերնախավը հանգարց կարող է դառնալ ազգային։ Ես այդ նման հույսեր չունեմ, բայց հասարակությանը կարելի է միավորել այս չկամությունը, հասարակությունը կարելի է բարի շուրջը ասեմ այդ տերմինը բարի շուրջ։ Հա, իհարկե, բայց բարին կարող է արարել հզոր հայրենիք, հզոր պետություն, անվտանգ սահմաններ, արժանապատվություն եւ այլ եւ այլ։ Այս հասարակությունը տեսել է, որ իր աչքի առաջ այս իշխանությունը հանձնել է Արցախը, հանձնել է հազարամյակներով պատմական հայկական հողերը, եկեղեցիները, վանքերը, բայց անգամ դա ազդակ չի եղել, որ այս հասարակությունը համախմբվի այդ ազգայինը պահելու գաղափարի շուրջ։ Հետևաբար շատ կարևոր հարց է, այ ինչ գաղափար, ինչ մեսիջ պետք է տակ հասարակությանը, որ համախմբվեն։ Մեր ճշնամիները մեր պատմության մեջ, եթե ուշադիր դարձնենք, առաջինը, որովհետեւ կարողանան էվենտուալmente ընդունված է որևէ պետությանը դատապարտել պարտության եւ չգոյության, նրա մտավորականություն, նրա ազգային էլեմենտները կրող, նրա ազգային հենասյուները կրող, ասենք էլեմենտների դեմ են կրում։ Դա եկեղեցին է, դա քո կրթությունն է, քո լեզուն է, ազգային մշակույթն է, լեզուն է եւ այլ հենասյուները, որի վրա հիմնված է պետությունը եւ համերաշխությունը, ազգային համերաշխությունը։ Դուք տեսեք Նիկոլը, որ եկավ իր տերերի հետ միասին, հենց այդ բոլոր հենասյուներն է ավիրել։ Այդ բոլոր հենասյուները պետք է վերականգնել ու հնարավոր է շատ արագ դա վերականգնել։ Այդտեղ խնդիր չկա։ Երկրորդը տեսեք բանակի մասին։ Բանակի մարտունակություն սրա հետ կապված, պարոն Նիկոյան, կա հետևյալ քննադատությունը, որ պարտված երկիր, պարտված բանակ, պարտված իշխանություն եւ նաեւ Ադրբեջանի կողմից երկաթե բռունցք, մի խոսեք բանակի մարտունակության մասին, դա անցալվում է որպես ռևանշիզմ։ Խնդիրն չի, դա ինչ կարող է անցալ։ Դու խոսես քո հայրենիքի մասին, դա կարող է ռևանշիզմ ասել։ Դու խոսես քո պաշտպանունակության մասին, կասեն ռևանշիզմ, հա? Դու բանակ ասում ես, ես ուզում եմ իմ հողը, իմ հայրենիքը պաշտպանել, չէ՞, ասում են ռևանշիզմ։ Նրանք ասում են դու բանակ մի ունեցի։ Պետք չի բանակ, մենք որոշենք քո ճակատագիրը։ Նրանք դա են ասում։ Իսկ դու ինչ ես ուզում։ Դու ուզում ես որ քո հայրենիքը, քո արժանապատվությունը, քո ընտանիքի, քո սրբությունը դու կարողանաս պաշտպանել։ Այսինքն, պարոն Նիկոյան, Նիկոլ Փաշինյանը հայ հասարակությանն ասում է, Ալիևին ասում եմ, արի սպառազինությունների վերահսկման պայմանագիր կնքենք, Սերժ Սարգսյանը ասում է բանակի մարտունակության բարձրացում, երկու իրար հետ ծայրահեղ հակադիր բաների մասին է խոսքը։ Գիտեք, մարդկության պատմությունը հետևանքն է ապացուցում, քեզ կհարգեն, դու խաղաղություն կարող ես երազել, կարող ես խաղաղություն ունենալ, եթե դու ունես մարտունակ բանակ կամ ռազմաքաղաքական հավասարակշռություն, ավելի լայն, եթե ձևակերպենք ռազմաքաղաքական, խնդրելով, խաղաղություն չի լինելով, ասենք կեղծավորություն անել, քցնելով, զիջելով, ամեն ինչով խաղաղություն չի կարող լինել։ Երբեք աշխարհում չի եղել այդպես բան։ Պատերազմից փախնելով դու խաղաղություն չես գտնի։ Ոչ մեկի մոտ չի եղել, նույնն էլ մեր մոտ չի եղել։ Այս տարիները եւս այսպես պատերազմի տարիներ են։ Եթե նոյեմբերյանում նրանք կարողանում են մտնել կամ Սիսիանում կամ բանում Վարդենիսում կարողում են հայկական տարածք մտնել, դա ուրեմն դա պատերազմը շարունակվում է։ Ուրիշ ձևով է շարունակվում։ Դա էլի պատերազմ է։ Մի խոսքով, յուրաքանչյուր պետության պարտն է Աստծո կողմից քստված իրավունքն է քեզ պաշտպանելը։ Աստված է այդ պարտավորությունը տվել քեզ։ Եթե դու չես ուզում օգտվել Աստծո այդ տված իրավունքից, դու հակաստված ես դառնում, դու սատանա ես դառնում։
Խնդիրն հետևալու յուրաքանչյուր մարդ, յուրաքանչյուր անհատ, յուրաքանչյուր հասարակություն, յուրաքանչյուր պետություն պարտավոր է ինքը իրեն կարողանա պաշտպանել։ Դա լայն շրջանակ է, դա ինչ է նշանակում։ Չունենալ բանակ, դա նշանակում է չունենալ պետություն, չունենալ ազգ, լինել այնպեսին, ինչպես դարերի ընթացքում եղել ենք, ով ուզեցել է բռնաբարել, ով ուզեցել է սպանել, ով ուզեցել է ցեղասպանցել, ենթարկել եւ այլ, դա նորություն չի։ Նիկոլը ուզում է այդպիսի Հայաստան տեսնել։ Ընդհանրապես ես մի միտք էլ ասեմ, Նիկոլի եւ Ալիևի հարաբերությունները վերջերս իմ մոտ տպավորություն է թողնում, որ նման է գնորդի եւ վաճառողի հարաբերություններին։ Ով է գնորդը, ով է վաճառողը։ Վաճառողը Նիկոլ է, գնորդը Ալիևն է, որ գնորդը միշտ ճիշտ է եւ գնորդը միշտ պահանջատեր է։ Ինչն է վաճառում։ Հայրենիքը։ Եվ նա միշտ պահանջում է։ Մինչև հիմա ինչ պահանջել է, ստացել է։ Գործում է գնորդը միշտ ճիշտ է, տրամաբանությունը։ Այսօր ազգային ժողովում ասում էր, որ ինչ ուզում է լինի, ինչ տանք, չտանք, ճանապարհ, Մեղրի, Սյունիք, ճանապարհները տալ ենք, բայց Հայաստանի ինքնիշխանությունը, սուվերենությունը պահելու եմ ես։ Ինքը, գիտեք, գեղեցիկ բառեր է այն մարդկանց համար, որոնք ոչինչ չեն հասկանում։ Եվ դեռևս իրեն հավատացող մարդիկ չեն հասկանում։ Եթե ճանապարհ ես տալիս, չգիտեմ ինչ ես տալիս, էլ ո՞րն է սուվերենությունը։ Եթե Ադրբեջանը քեզ ասում է, այդ տղա, լսի ինչ եմ ասում, դու ճանապարհը կտաս ու չես կարա չտաս։ Չես կարա, այտենց են նրանք ասում, դու չես կարա չտաս։ Ու ինքը տալիս ասում սուվերեն։ Հա սուվերեն տվող ես դու, հասկացանք։ Տեսեք, դրանք միմյանց հետ կապված են արտաքին քաղաքականության վերաբերյալ, որովհետև նոր հայեցակարգ են, որտեղ դա պետք է լինի գրագետ, ազգային, դինամիկ եւ նպատակաուղղված պետք է լինի ազգային շահերի ապահովմանը։ Մեր երկրի արտաքին քաղաքականության նոր հայեցակարգ է պետք փոփոխված աշխարհակաղակական իրողությունների պայմաններում պետք է դա ամբողջովին պաշտպանի մեր ազգային շահերն ու արժեքները սահմանելով հստակ առաջնահերթություններ եւ նպատակներ։ Այսինքն ինքը խոսում է փոփոխված աշխարհակարգին համահունչ նոր արտաքին քաղաքականության մասին։ Աշխարհը արագ փոփոխվում է այս տարիների ընթացքում։ Ինքը մնացել է նույնը իր կարճ ուղեղով, հասկանում եք։ Ինքը մինչև մի մնացել է ատում է այնինչ ռուսական է, ատում է այնինչ ԱՊՀ-ի շրջանակնում է, ատում է այնինչ հապկին է։ Նույնիսկ այն դեպքում, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ աշխարհի երկու գերեզոր պետություն արդեն միմյանց հետ ջերմ հարաբերությունների մեջ են եւ աշխարհի վերաբաժանման քարտեզ է, իրենք արդեն ուրվագծում են։ Ինքը չի հասկանում, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների հանդեպ իր քաղաքականությունը, որ նախորդ ռեժիմի հետ էր կապված, արդեն հնացած է եւ նույնիսկ հագազդեցություն է առաջացնում, որովհետեւ Հայաստանի դիվանագիտությունը, այն աղջիկը Լիլիթը, Մագուցը, ամբողջությամբ հին ռեժիմի համար էր պայքարում, որովհետեւ նրանք վերընտրվեն։ Փոփոխված աշխարհում նոր դիվանագիտական արտաքին քաղաքականությունն է պետք իրականացնել գրագետ ազգային, որը միտված է լինում էր ազգային շահերի պաշտպանությանը, ոչ թե ինչ որ աշխարհակաղակական որոշակի ուժերի հետաքրքրությունների սպասարկմանը Հայաստանում։ Ասում է Հայաստանը այնքան փոքր է, պետք է այդ հետաքրքրությունները որսա, սպասարկի, որ յոլա գնա։ Չի լինում այլ բան։ Ասում է Հայաստանը աշխարհին տալու բան չունի։ Այս փոքրությունն է, այս աշխարհագրությունն է, մի կողմում Թուրքիան է, մի կողմում Ադրբեջանն է։ Հետևաբար նրանց շահերը որսանք, դրանց արանքում տեղավորվենք, յոլա գնանք։ Իսկ ինքը մոռանում է, որ աշխարհում կա նաև Ռուսաստան հզոր պետությունը։ Ասում է մեզ ուզում է դարձնել ֆորպոստ։ Միակողմանի 90%-ով կախված ենք Ռուսաստանից։ Իսկ ի՞նչ է ուզում դարձնել քեզ Թուրքիան ու Ադրբեջանը։ Ռուսաստանը գոնե լավ, դա Տշնամական, այսպես ձևակերպումներ են, նման ձևակերպումը Թուրքիայի սիրաշահել։ Ես չգիտեմ, Թուրքիայում շատերն էին փորձում սիրաշահել ցեղասպանությունից առաջ, ցեղասպանությունից ժամանակ, ցեղասպանությունը։ Նրանք ընդամենը արժանացել են հայ վրաժաների պատասխանին, ընդամենը։ Մենք ունենք ստրատեգիական գործընկերության հարաբերություններ, պայմանագրեր ուղղակիորեն յուրաքանչյուր պայմանագրի համաձայնագրի հետևում ոչ թե պետք է խեղկատակ լինի, այլ լուրջ մարդ։
դա փորձված էր։ Ասում է առանց Արցախի միևնույն ժամանակ, առանց Արցախի, ասում է, Հայաստանը նաև Ռուսաստանին այդքան էլ հետաքրքիր չէ։ Այն ժամանակ կար Արցախ, այն ժամանակ Ռուսաստանն իր շահերն ուներ նաև այդ տարածաշրջան։ Դրանով հետաքրքիր ենք։ Հիմա Արցախը ինքը տվել է, այլևս Հայաստանը աշխարհին հետաքրքրելու բան չունի, պարոն Նիկոյան։ Հետևաբար պետք է բանակցի, եթե պետք է մի քիչ էլ լեզուն կարճացնի, որ կարողանա գոյատևել։ Այսինքն մտնի ամբողջությամբ ադրբեջանա-թուրքական կառավարման ներքո, սպասարկի նրանց շահերը, նրանց բոլոր պահանջները կատարի, դարերի ընթացքում հայ ժողովուրդը Օսմանյան կայսրության մեջ ապրել, կարող է վերհիշել ինչպես է դա եղել, ինքը ուզում է դա այդպես շարունակի։ Դուք տեսեք, ես գիտեմ, ինքը ասես մի առիթով ասել էր, որ հա, այս ճանապարհներով անցնելով Ադրբեջանի վարորդները կարող է հոգեբանական ինչ որ թող թուրք վարորդներ անցնեն հանգիստ։ Հա, թող թուրք վարորդները անցկացնեն այսանեն։ Դուք հասկանում եք 5000 հայի այրուն խմած ոսոխի մեր ճշնամու վարորդների հանդեպ ինչպիսի հոգատարություն, հասկանում եք, մեր հայրենիքը պղծող ճշնամու հանդեպ ինչպիսի հոգացություն է ինքը դրսևորում։ Չդրսևորեմ, ասում է Հայաստանը չի լինի։ Մեկ անգամ չէ, որ ինքն ասել է Հայաստանը կարող է չլինել, որ այս երրորդ հանրապետությունը կարող է չլինել։ Ինքը այսպես է դնում. ես լինեմ, չլինեմ, թե Հայաստանը լինի, չլինի։ Ինքը ասում է ես կամ, ես պիտի լինեմ, այլ Հայաստանը կարա լինի, կարա չլինի, որբիսի Հայաստանը գոնե ինչ որ չափով լինի, բայց ես կամ, հա? Ուրեմն ես պետք է անդադ զիջեմ։ Ինքը չի մտածում, որ կարող է Հայաստանը լինի, այն դեպքում, երբ ինքը չկա, համար առաջի պայմանը Հայաստան լինելուցան իրեն չլինելն է։ Այս ուղերձները դա է նշանակում։ Այսինքն նշանակում է, որ ով որ գա իշխանության, մեր ժողովրդում այդ այն կարծիքը կա, որ լավ, փոխենք ինչ ա լինելու այս պայմաններում նույնիսկ այսպիսի վատ պայմաններում, դժվար պայմաններում էլի երկել կարելի է փնտրել այս գործողությունները հաշվի առնելով իրականացնելով։ Իհարկե ամբողջ շրջանակը չի սա, շատ խնդիրներ կանելու։ Իսկ ով ասեց որ Ղարաբաղի ինքը փակել է Ղարաբաղի այսօր եւս ազգային ժողովում գլուխը քարին է տվել։ Ասած Ղարաբաղի հարցը ես փակել եմ։ Գլուխը քարին է տվել։ Հայաստան Արցախի հարցը կբացվի, իր հարցը կփակվի։ Պատմությունը չի կանգնել կամ չի վերանալու։ Աշխարհում շատ իրադարձություններ են եղել։ Դուք տեսեք կա դերևս շարունակում ինչքան էլ ինքը ուզում է Մինսկի խումբը դերևս կա։ Հիմա դրան եմ ուզում անդրադառնալ եւ Արարատ Միրզոյանը Անտալիայում եւ Նիկոլ Փաշինյանը վերջի 2 օրերին ԱԺ-ում է անընդհատ ԱԺ-ում ինչ ասում։ Ասում է մենք սեղանին պատրաստ ենք դնել խաղաղության պայմանագրի ստորագրման հարցը, Մինսկի խմբի լուծարման հարցը։ Պարոն Նիկոյան, միայն Ալիևը եւ Նիկոլ Փաշինյանը Մինսկի խումբը լուծարել ունակ են թե ոչ։ Աշխարհի գերտերությունները, Միացյալ Նահանգները, Ռուսաստանը ուզելու են, որ Մինսկի խումբը լուծարվի։ Նրանք չեն ուզում, եթե նրանք ուզենային լուծարվել, արդեն լուծարած կլինեին։ Այսինքն երկուսով անզոր են։ Երկուսով դա եթե համատեղ պնդեն ու իմանան, որ դա կարող են մարսել, միգուցե եւ կարողանան դա իրականացնել, որովհետեւ տևական ժամանակա Մինսկի խումբը չի աշխատում, կարելի է նրա աշխատանքների վերաբերյալ տարակարծիք մոտեցումներ ցուցաբերել։ Պետք է լինի հստակ պահանջ, որպեսզի նա վերաաշխատի։ Այսինքն կա հնարավորություն միջազգային իրավունքի տեսակետից, բարդ է իհարկե, բայց ապովել Լեռնային Ղարաբաղի Արցախի ժողովրդի վերադարձը հայրենիք միջազգային անվտանգության երաշխիքների տակ առանց, ասենք, ստատուսի խնդիր, կարգավիճակի խնդիր դնել եւ այլ։ Հիմա իշխանությունը ձեզ լսում է, ասում է դուք փափուկ բարձ եք դնում արցախցիների գլխի տակ։ Ռեալ չի, դուք ոչ իրատեսական բան եք ասում հիմա։ Ես ասում եմ այն քայլերը, որ կարող ենք անել, կամ Մինսկի խումբը, կամ միջազգային բոլոր այն նորմերը, որով դա կարող է տեղի ունենալ։ Պետք է այդ ուղղությամբ աշխատանքներ անել։ Հեշտ է, իհարկե ոչ, բայց հնարավոր է, իհարկե այո։ Հայրենիքի համար պետք է ամեն ինչ անել։ Դրա համար սկզբից ես ասի, իրենց հարաբերությունը Ալիևեր գնորդ վաճառորդ հարաբերությանը նման։ Գնորդը միշտ ճիշտ է, գնորդը միշտ պահանջում է եւ սպասարկում է, ասում է ինձ նորմալ սպասարկի։ Ես գնորդ եմ եւ իրենք սպասարկում են։ Մի հարցի էլ եմ ուզում անդրադառնալ, դուք գիտեք, արցախցիները վրան են դրել օպերայի հրապարակում, պահանջում են սոցիալական խնդիրների լուծում եւ ոչ միայն խոսում են հավաքական Արցախ վերադարձի իրենց իրավունքը պաշտպանելու մասին, եւ ես երեք լսում եմ Փաշինյանին ինչ է ասում, ասում է, բա որ հիմա էլ էսկալացիա լինի, այսինքն Հայաստանի դեմ հնարավոր պատերազմի
մեղավոր է հիմա էլ կարգում արցախցիներին։ Ասում եք, որ այդպես հավաքվել եք, խոսում եք Արցախ վերադարձ, իրավունք եւ այլն, բավոր էսկալացիաներ լինի, ինչ է ակնարկում։ Գիտի, որ նոր ռազմական գործողություններ են լինում, նախապես մեղավոր է կարգում։ Ինքը հետեւյալն է ասում, ասում է, ինձ պետք է ձեր հայրենիքը վաճառի, դա արել եմ։ Հիմա եկել եք, ուզում եք հետ գործար տեղ ունենա, հետ գործար տեղի չունենա, ես չեմ անի դա, ինքը դա է ասում։ Այդ ապրանքը, որ ես վաճառել եմ, էլ հետ գործար ինքը դա է ասում։ Վերադարձի ենթարկի, ինքը դա է ասում։ Ինքը մինչև վերջ կանգնել է դրա կողքին։ Քանի կա Նիկոլը, որևէ ազգային խնդիր չլուծվելու։ Քանի կա Նիկոլը, արցախցիներ, ձեր խնդիրը ոչ սոցիալական, ոչ ազգային, ոչ ասենք ձեր հայրենիքի հետ կապված չի լուծվելի։ Ինքն է դա արել, ինքը դա շարունակելու անել։ Ինքը պատրաստ է ամեն ինչը զիջել իր իշխանությունը պահելու համար։ Դուք տեսեք, ինքը զինում է ոստիկանությունը։ Ինքը ոստիկանության աշխատավարձները մանավանդ որոշակի ստորաբաժանումը բարձրացել է պրեմիաներով եւ այլ եւ այլ։ Այսօր ներքին գործերի նախարարը ազգային ժողովում էր եւ հպարտությամբ ասում էր, այո, արդարացված է։ Այո, իհարկե արդարացված է, որովհետեւ իրենք պահում են Նիկոլի անձն են պահում, հա, եւ նրա այս pedagogan պապանցան ծառայությունը, որը չգիտեմ հսկական թվով երիտասարդներ են եւ բարձր աշխատավարձ են, շատ բարձր աշխատավարձ են ստանում։ Բանակին դու նայեք։ Դուք բանակին նայեք, այս ուղերձը դա է նշանակում։ Դուք նայեք բանակի վիճակը, բանակի սպայի վիճակը, զինվորի վիճակը, դե վերջ-վերջո գեներալների վիճակը։ Այսօր հերոսը զինվորը չի, այսօր հերոսը ոստիկան է։ Երիտասարդները սիրով գնում են ախրանիկ դառնում Նիկոլի, շատ լավ է։ Պետքա քշեն, խփեն են հղի կնոջը, տարօրեցին անցան նորմալ է, օքեյ է։ Ոստիկան դառնան, այնտեղ խաղաղ բնակչությանը ծեծեն, մայթերի վրա, այգիների մեջ ծեծեն, էս անեն, ամեն մի ապազգային գործողություն օրենքից դուրս, օքեյ է, նորմալ է։ Բոլորը ուզում են այդպեսին դառնան։ Ոչ մեկը չուզում գնա հայրենիք պաշտպանի։ Հասկանում եք։ Բանակը շատ վատ վիճակում է։ Բանակին մենք պետք է օժանդակենք, հասկանում եք, ես չեմ նայում բանակի նախարարը ով է կամ գլխավոր շտաբի պետը ով է, ով ուզում է լինի, ես ուզում եմ, որ բանակը հզոր լինի։ Պաշտպանության նախարարը պետք է հասկանա մի բան, երկրում չի կարող ներքին գործերի նախարարը ինչա, ավելի հզոր դեմք լինի, քան պաշտպանության նախարարը։ Այդպես երկիր չի լինում այս տարածաշրջանում։ Թող հիշեն մնացած բոլոր այդ տարիներին պաշտպանության նախարարների դերը մեր հասարակության մեջ, վարկագիծը մեր հասարակության մեջ, բանակի սպաների դերը։ Թող հիշեն, հասկանան, ոստիկանությունը դա Նիկոլին պահող մարմին է դարձել։ Ոչ ներքին կարգ ու կանոն, ներքին անվտանգություն, չէ, զուտ Նիկոլի անձին սպասարկող կառույց է դարձել։ Պետական պապանցան ծառայությունը, որ ազգային անվտանգությունից բերեց, Նիկոլի անձին ծառայող կառույցներ են։ Բանակը հայրենիքինն է։ Իսկ Նիկոլը հայրենիք չունի։ Դրա համար բանակը անտեր վիճակում է։ Սա է խնդիրը, մեր տրագեդիան մեր ազգի սրանում է։ Սա պատասխանում է բոլոր այդ հարցերին։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ զրուցակիցս այսօր Սամվել Նիկոյանն էր, այսքանը ցտեսություն։